Եթերում աշխատանքը շարունակում է Պիկենտրոն լրատվական ծրագրի աշխատակազմը, տաղավարում աշխատում է Քրիստինե Սկեսյանը, բարի երեկո, մեր եթերում առաջարկում եմ դիտել։ Համամասնական ընտրակարգն այլ ընտրանք չունի։ Խորհրդարանի ոչ իշխանական ուժերը միահամուռ են, որ քաղաքական մենաշնորի հաղթահարումը անցում է 100%-անոց համամասնական ընտրակարգին։ Վերջին տարիների բոլոր կրկնում եմ, բոլոր համապետական ընտրությունները խոսում են այն մասին, որ չկա Հայաստանի Հանրապետությունում քաղաքական կամք անցկացնելու ազատ եւ արդար ընտրություններ։ Պարլամենտական մեծամասնությունը համամասնական ընտրություններում մեծամասնություն չի հավաքել։ Արդյոք նպատակահարմար է այս պահին նախաձեռնել նախագահի իմպիչմենտի գործընթաց։ Ինչի է հանգեցնելու 3 ստորագրություն հավաքած պատգամավորի նախաձեռնությունը։ Այդ նախաձեռնությունը ապահովելու է ընդհանրապես 1 քայլանոց գործողություն եւ այդ իսկ քայլով ավարտվելու է անհաջողությամբ։ Ինչ է պակասում հայկական հացին, ինչու է իշխանությունը այդքան շահագրգռված, որ հացի մեջ ավելացվեն ինչ որ հավելումներ։ Ալյուրի հարստացում տեղյունել միայն երկաթով եւ փոլածծով։ Վերջ։ Հայ տնտեսվարողները հնարավորություն կունենան մասնակցել ԵՏՄ անդամ երկրներում պետական գնումների համար կազմակերպող մրցույթներին։ Պայմաններն ու պահանջները հավասար են լինելու բոլորի համար։ 15 թվականից հետո պայմանները կարող են փոխվել։ Խորհրդարանն այսօր քննարկել է 100% համամասնական ընտրակարգին անցնելու առաջարկը։ Ոչ իշխանական կուսակցությունները, ԲՀԿ-ն, ՀԱԿ-ը եւ ժառանգությունը շեշտել են, որ վաղ թե ուշ ստիպված են լինելու կատարել օրենսդրական այդ փոփոխությունը։ ԲՀԿ-ի խմբակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը համոզված է, որ 100% համամասնականը աստվածաշնչյան պատվիրան չէ եւ բոլոր խնդիրները չի լուծելու։ Հայաստանի քաղաքացին մեկ բան է ուզում, որ իջ քվեն տեղ հասնի։ Էլինար Վարդանյանն էլ նշել է, որ հանրությունը փոփոխություն է ուզում, այդ թվում նաեւ ընտրական օրենսգրքի։ Մանրամասնում է Արամ Արարատ։ Խորհրդարանը սկսեց քննարկել ընտրական օրենսգրքի փոփոխության հարցը, ոչ իշխանական կուսակցություններն առաջարկում են անցնել 100% համամասնական ընտրակարգի։ ԲՀԿ-ի խմբակցության դիրքորոշումը ներկայացրեց խմբակցության քարտուղար Նաիրա Զորաբյանը։ Եթե այսօր այստեղ մեր այս քննարկմանը մասնակցեին, օրինակ, ընտրական օրենսդրությամբ զբաղվող եվրոպացի փորձագետներ, լինեն դրանք Վենետիկի հանձնաժողովի թե ԵԱՀԿ-ի, նրանց վստահաբար կթվար, թե նրանք մասնակցում են սուրռեալիստական մի քննարկման, որովհետև որևէ կերպ ուղղակի առնչություն ընտրակարգի եւ ազատ ու արդար ընտրության միջև նրանք չէին կարողանա տեսնել, որովհետև նրանցից որևէ մեկի համար որևէ կերպ հասկանալի չէր լինի, թե ինչ կապ ունի մեծամասնական կամ համամասնական ընտրակարգը ազատ եւ արդար ընտրության հետ, բայց եթե նրանք հստակորեն տիրապետեին ներ հայաստանյան իրավիճակին եւ հասկանային, որ այո, ուղղակիորեն կապ ունի, կարծում եմ, շատ հարցերի պատասխան կլիներ հասկանալի։ Ցավոք սրտի, այսօր մենք ունենք այնպիսի իրավիճակ, երբ որ այո, ընտրակարգից շատ բան է նաև կախված։ Մի շատ կարևոր փաստ անցած ընտրություններում շատ հեռու չգնանք, արձանագրվել է։ Պարլամենտական մեծամասնությունը համամասնական ընտրություններում մեծամասնություն չի հավաքել։ Խոսքը գնում է մեծամասնություն, այսինքն 50% պլյուս 1 չի հավաքել։ Սա ակնհայտ է։ Եվ հետևաբար, եթե համամասնական համակարգ ունենայինք, երկրում պետք է ձևավորվեր իսկապես կոալիցիա բոլոր դասական օրենքներով։ Եվ երկրում պետք է որ չլիներ քաղաքական մենաշնոր։ Պարզ է, որ 100% համամասնականը աստվածաշնչյան պատվիրան չէ եւ բոլոր խնդիրները չի լուծելու։ Մեծ Բրիտանիայի օրինակ միայն մեծամասնական համակարգ է ազատ ընտրությամբ, իսկ Հայաստանի քաղաքացի Նաիրա Զորաբյանի համոզմամբ մեկ բան է ուզում, որ իր քվեն հասնի տեղ։ Մեր բոլոր քննարկումները գալիս հանգում են մեկ կարևոր եզրակետի՝ քաղաքական կամք։ Կա քաղաքական կամք երկրում անցկացնելու ազատ եւ արդար ընտրություններ, թե ոչ։ Փաստը, իրականությունը խոսում է այն մասին, վերջին տարիների բոլոր կրկնում եմ, բոլոր համապետական ընտրությունները խոսում են այն մասին, որ չկա Հայաստանի Հանրապետությունում քաղաքական կամք անցկացնելու ազատ եւ արդար ընտրություններ։ Այստեղ մեր որոշ գործընկերներ ասացին, որ երկրում համակարգային փոփոխություններ անելու համար անհրաժեշտ է անպայմանորեն գնալ սահմանադրական փոփոխությունների, որտիսի, ինչպես նշում են նաեւ սահմանադրական փոփոխությունների այդ հանձնաժողովի անդամները, մենք սահմանադրական փոփոխությունների օրենքի ուժով մեկ գերլիազորություններով օշտված մարդու գերլիազորությունները սեղմենք եւ պարտադրենք նրան
չող տվել իր գեր լիազորություններից։ Դե հիմա մենք էլ ասում ենք, ուրեմն եկենք օրենքի ուժով, այսինքն անցնելով 100%-անոց համամասնական ընտրակարգի, քաղաքական կամքի այդ բացակայությունը փորձենք, այսպես ասել, կոմպենսացնել օրենքի ուժի պարտադրանքով։ Փորձել օրենսդրական դանդաղ քայլերի օգնությամբ խնդիրը լուծել ԱԲՀԿ-ի առաջարկը, կայացնելով նաև քաղաքական կուսակցությունները, վերացնելով մեծամասնական ընտրակարգի կներեք այդ բառիս համար ֆեոդալիզացիան, երբ որ մենք գիտենք, թե իրականում ինչպես են ընտրվում, ես կրկնում եմ, ես բոլորին չեմ ուզում չափել մեկ արշինով եւ բոլորին չեմ ուզում մեկ սանդղակի տակ դնել, այո, կան մեծամասնականով ընտրված падգամավորներ այս դահլիճում, ովքեր պատասխանատու են իրենց ընտրողների արչեւ, բայց կրկնում եմ, մեծամասնականը այն ստարտային բոնուսն է, որը ի սկզբան է իշխող քաղաքական ուժը ունի իր գրպանում ստարտային վիճակում մինչև ցանկացած ընտրություն։ Մեծամասնությունն անընդհատ երկխոսության մասին է խոսում, սակայն պետք է գործով ապացուցել պատրաստակամությունը։ Վերջերս էլ խոսվեց, որ պատրաստ են քաղաքական ուժերի ներկայացրած 12 կետերից ցանկացածի շուրջ, ցանկացածից, այդ թվում նաև ընտրական համակարգի շուրջ քննարկումներից սկսել այդ երկխոսությունը։ Եթե դրանք ընդամենը հայտարարություններ չեն, այլ իսկապես կոնկրետ գործնական առաջարկ է, եկեք բաց եւ ազատ քննարկենք։ Ձեր քվեարկությունը ցույց կտա, իրապես քաղաքական մեծամասնությունը պատրաստ է այդ երկխոսության թե շարունակելու է ցանկացած գնով, ցանկացած ճանապարով եւ ցանկացած եղանակով պահել իր քաղաքական մենաշնորհը։ Ես կարծում եմ, որ այստեղ իշխանությունները կողմնորոշվելու խնդիր ունեն։ Տարբեր բաներ ենք մենք լսում։ Մեկ ասում է եկեք խոսենք, մեկ ասում է կառավարությունը անդրադառնալու է, մեկ ասում է եկեք խոսենք, բայց չենք անելու։ Բայց ինչի մասին ենք խոսում, եթե չենք անելու։ Ինչ զրուցակիցի պակաս ունենք, ինչ ունենք, չգիտեմ։ Ի վերջո այս կետերը վերջի հանրահավաքներից հետո մերն էլ չեն դարձել։ Սա հիմա մեր խնդիրը չի, քաղաքական ուժերի խնդիրը չի։ Էլինար Վարդանյանը հիմնական շեշտը դրեց հարցի լուծման վրա։ Մարդիկ փոփոխություններ են ակնկալում։ Նրանք առաջին հերթին սպասում են ընտրական օրենսգրքի փոփոխությունը։ Բոլորովին վերջերս դուք տեսաք, ականատեսը եղաք, թե որքան մեծ է հասարակության լայն շերտերի դժգոհությունը, եւ թերևս դա դեռ սկիզբն է։ Դժգոհության ալիքը չի վերանա, եւ եթե այսպես շարունակի, ապա արկա են բոլոր նախադրյալները, որ այդ ալիքը ավելի խորանալու է։ Նախորդ քարոզիայի ընթացքում մենք քննարկում ենք 2015 թվականի պետական բյուջեն, եւ այդ դժգոհությունը մենք նկատեցինք նաեւ այս դահլիճում։ Մարդիկ ակնկալում են, որ երկրում պետք է լինեն փոփոխություններ, եւ այդ փոփոխություններից մեկը ընտրական օրենսգրքում փոփոխություններն են, իսկ առաջին հերթին մեծամասնականից համամասնական ընտրակարգին անցնելը։ Ստեղծվել են համաժողովրդական շտաբներ, տունարտում պատտվում են եւ չափազանց շատ դժգոհություններ են լսում։ Մենք կատարել ենք քայլը։ Մենք ձեր քննարկման ենք ներկայացնել լուծումներից առաջինը, եւ իշխանությունը պետք է որոշի, թե որ ճանապարհով է շարժվելու՝ վստահության եւ բանակցությունների, թե համաժողովրդական ողոքի ալիքների եւ ցնցումների։ ԲԿ խմբակցության պատգամավոր Միքայել Մելքումյանը կասկածում է, որ առաջարկության ճակատագիրը մեկ ուրիշ վայրում է որոշում, այլ ոչ թե խորհրդարանում։ Անընդհատ հարցնում էին, հիմա դու կողմ ես, որ այդ հարցի շուրջը բանակցենք։ Իհարկե կողմ ենք, բայց ստեղ էս դալիճում թող բերվի արտահերթով քաղաքական մեծամասնությունը 100% համամասնականին անցնելու, մենք քննարկենք ինչ է եղել։ Եվ այդ քննարկման արդյունքում ճշմարտությունը գտնենք։ Ընդդիմության գնահատականով եւս ժողովրդի պահանջած համակարգային փոփոխությունները ներառում են նաեւ ընտրական համակարգի առողջացումը։ Տվեք մեզ ազատ եւ արդար ընտրություններ, եւ մենք Հայաստանը կտանենք դեպի զարգացում, դեպի բարգավաճում, դեպի բարեկեցություն։ Կամ դուք կամովին կտակ Հայաստանի ժողովրդին ազատ եւ արդար ընտրություններ, կամ ժողովուրդը ազատ եւ արդար ընտրությունները կնվաճի իր ուժով։ Դուք պատրաստ եք ժողովրդավարական ընտրության միջոցով իշխանություն ազնել։ Ոչ, դրա համար պահում եք։ Եթե անկեղծության մասին ենք խոսում, եկեք ասենք, ժողովուրդ, տեսա, մենք չենք կարող առնել իշխանության։ Հենց անեցինք այդ 41 մանդատը, մենք կորած ենք, չկանք։ Մենք էլ ասենք իսկապես երևի հիվանդություն է եկեք, դեռ գտնենք բուժենք։ Ոչ թե կարգնեք այստեղ ինձ բացատրեք, թե գիտեք, սաանդրուցանից ինչ օտվածները խախտում են։ Ըստ Մանուկյանի, համամասնականով ընտրվածներն ավելի շատ են աշխատում, քան մեծամասնականով ընտրված падգամավորները։ Դա եւս մեկ խթան է օրենսդրական փոփոխությունն իրականացնելու համար։ Ես ինչ չեմ համարում այսպես՝ թույլ падգամավոր, չճանաչված падգամավոր կամ վատ համբավ ունեցող падգամավոր, ամենևին։
Ես բաց ճակատով ամեն ընտրություններին 3000 տուն մտել եմ, ամեն ընտրություններին։ Բայց այս ընտրական համակարգի արդյունքում ինձ հաղթել են 4 լավ տղաներ, որոնց անուններ դուք չեք էլ հիշի։ Այդ մարդիկ ոչ պարլամենտ են գալիս, ոչ ելույթ են ունենում, ոչ մի նախագիծ երբևէ չեն արել, երբևէ այդ մարդիկ պատգամավոր չեն աշխատել։ Դուք ես մեծամասնականն եք ուզում։ Իշխանությունը պարծենում է, որ 15 գյուղական ընտրությունների ժամանակ հաղթողը եղել է հանրապետական կուսակցությունը։ Արամ Մանուկյանի խոսքով դա ուրախանալու բան չէ, հակառակը նշանակում է, որ մյուս կուսակցությունների համար ստեղծված է քաղաքական մենաշնոր։ Արամ Արարատյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։ Սերժ Սարգսյանին իմպիչմենթ հայտարարելու Նիկոլ Փաշինյանի նախաձեռնության ազգային ժողովում միացել է 3 պատգամավոր։ Հարցն արտահերթ կարգով քարորիայում ներառելու համար անհրաժեշտ 44 ստորագրության ժամկետն արդեն լրացել է։ ՊՀԿ խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրեխանյանն այսօր հայտարարել է, որ Բարգավաճ Հայաստանն իր քաղաքական գործընկերների հետ որդեգրել է բացառապես ճշգրիտ քայլերի և սթափ հաշվարկներով հաջողության հասնելու ու ժողովրդին կիսաքայլերով հուսախապչանելու ճանապարհը։ Բոլոր ռացիոնալ հաշվարկները ցույց են տալիս, որ Փաշինյանի նախաձեռնության համար անհրաժեշտ առաջին Պուլում 66, իսկ հետագայում 88 ձայնը խորհրդարանում չի հավաքվելու։ Տվյալ պարագայում այս նախաձեռնություն ընդամենը կրելու է երաշխավորված 1 քայլանոց պարտության բնույթ, որին իր մասնակցությունը ԲՀԿ-ն անիմաստ է համարում, նշել է Ուրիխանյանը։ Վիճակը իրատեսականորեն հետևյալն է։ Նրա համար, որպեսզի գործընթացը հասնի ավարտին, անհրաժեշտ է 2 քայլանոց գործողություն։ Առաջին փուլում 66 ձայնի ապահովմամբ, երկրորդ փուլում 88 ձայնի ապահովմամբ, ինչը բնականաբար հնարավոր չի լինելու։ Ստացվում է, որ այդ նախաձեռնությունը ապահովելու է ընդամենը 1 քայլանոց գործողություն և այդ իսկ քայլով ավարտվելու է անհաջողությամբ։ Դրա վերաբերյալ Բարգավաճ Հայաստանը, գտնելով, որ անհրաժեշտ են այո գործողություններ, որոնք կտանեն Հայաստանի Հանրապետությունը արմատական ռադիկալ փոփոխությունների ճանապարհով, կբերեն համակարգային փոփոխություն, կբերեն իշխանափոխության, նոր որակի իշխանության ձևավորման, կապահովեն հրաժարականներ, կիրականացվի այդ գործընթացը համաժողովրդական շարժման էլ ավելի ընդլայնման և բարձրագույն ռեսուրսի ուժգին ազդեցության ճանապարհով, որ դրա համար թույլատրելի ենք համարում բոլոր սահմանադրությամբ սահմանված օրենքով թույլատրելի ճանապարհները, այդ թվում հանրահավաքներ, զանգվածային ազդեցության տարբեր այլ միջոցներ, նստացույցեր, ազդեցություն, ժողովրդական ազդեցություն դրսևորելու բոլոր հնարավոր ձևերը իշխանափոխության ու հրաժարականներին, այդ թվում եւ առաջին հերթին հասնելու համար։ Օրվա վերջում խորհրդարանը քննարկել է Եվրասիական տնտեսական միության առնչվող պայմանագիրը։ Հիմնական զեկուցող ֆինանսների փոխնախարար Սուրեն Կարայանը մանրամասն ներկայացրել է պայմանագրի դրույթներն ու հավելվածները և ի պատասխան պատգամավոր Թևան Պողոսյանի մտահոգության վստահեցրել, որ Եվրասիական տնտեսական միությունը Հայաստանի առջև բացելու է բազմաթիվ հնարավորություններ, որոնցից պետք է անպայման օգտվել։ Մենք կանխատեսում ենք, որ միանալու արդյունքում կարճաժամկետ հատվածում մենք մեծ հնարություն կստեղծվի, որպեսզի Հայաստանի Հանրապետության տնտեսությունը ունենա կայուն աճ, առնվազն 1.2%-ից մինչև 2.5%-ի չափը։ Համաժողովրդական շարժմանը միանալու և Հայաստանում արմատական փոփոխություններ իրականացնելու ճանապարհին պատրաստ են ակտիվ դերակատարում ունենալ նաև Ռուսաստանի Դաշնությունում բնակվող մեր հայրենակիցները։ Ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վարդան Օսկանյանի հետ Մոսկվայում տեղի ունեցած բազմամարդ հանդիպման ընթացքում մի քանի 100-ից ավելի մոսկվայա բնակահայր մտահոգություն են հայտնել Հայաստանում տիրող աղետալի վիճակի վերաբերյալ, պատրաստակամություն հայտնելով սատարելու հայրենիքում սկիզբ առած համաժողովրդական շարժման ու մաս կազմելու համընդհանուր պայքարին։ Քանի որ հանդիպմանը ներկա գտնվելու ցանկություն են հայտնել մեզ թվով հայր, հետևաբար մեկ անգամ և միևնույն դահլիճում հնարավոր չի եղել հանդիպում անցկացնել նրանց բոլորի հետ։ Այդ իսկ պատճառով Ռուսաստանի Դաշնությունում բազմամարդ հանդիպումների շարքը շարունակական է եղել։ Սիրելի հայրենակիցներ, մեր առաջ իսկապես շատ խնդիրներ կան, մեծ մարդահրավերներ կան։ Մենք ժամանակ չունենք պարզապես, ժամանակ չունենք։ Մենք մեր բոլոր ջանքերը պետք է համատրենք, Հայաստանը սպյուրք, հատկապես այսը սպյուրքը։ Ձեզանից իրոք շատ բան է գախված, ես այսօր ձեր վրա պատասխանություն և բարդավորություն եմ դնում, որտեղ դուք
ինչպես իմ ելույթ ես սկսեցի դրանով էլ ավարտելու եմ, Հայաստանի մասնիկ մեկ, շարունակությունն եք, Հայաստանը ձեր աբական է, դուք մի օր վերադառնալու եք, բայց եկեք անենք այս ցերունդը իր վրա վերցնի այդ պատասխանությունը, որ մենք այնպիսի Հայաստան ստեղծենք, այնպիսի Հայաստան արարենք, որ երբ մենք թողենք գնանք այս աշխարհը, հանգիստ գնանք, որ մեր թորները, մեր երեխաները, հաջորդ սերունդները ունեն աբահով դեղ, ահաբահով երգիր, որ կարող են միշտ աբաստան գտնել և իրենց արմատները ավելի խորը դնել, կամ մենք ենք դրել և հավերժացնել այդ երկրի գոյությունը։ Ամեն վարկյան աշխատում հակառակ մեզ, ամեն վարկյան, այսօր պետք է հիշենք մենք նորից 87-88 թիվը, մի մարդունման կանենք, ասենք, որ մենք այս երկրի տերն ենք։ Հավատում եմ այս շարժմանը և հավատում եմ, որ մեր երկրի համար անպայման մի լավ բան կլինի։ Սկսած իմ երեխաներից անգամ, որոնք այստեղ են ծնվել ու այստեղ մեծացել, իրանք սպասում են, որ մենք պետք է հետ վերադառնանք մեր հայրենիք։ Ես մարդկանց հետ շփվելով տեսնում եմ, որ մարդիկ չեն հավատում գործող իշխանության ու փոփոխություն են ուզում։ Հույս ունենք, որ այս շարժումը, որ սկսվել է, իրոք փոփոխություններ բերի դեպի լավը, որ ամեն մեր հայ ազգը կարող նա հետ վերադառնալ, իսկապես որ պարոն Ծարուկյան պես մարդ է շարժման կողքինա, հույս ունենք, որ շատ բաներ փոփոխություններ կլինի, որպես մարդ հայ ազգի մասի մտածող։ Տեղեկացնենք, որ ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վարդան Ոսկանյանի Ռուսաստանի Դաշնությունում անցկացրած բազմամարդ հանդիպման մասին պատմող առավել մանրամասն տեսանյութը կարող եք դիտել Էպիկենտրոնի վաղվա թողարկումների ընթացքում։ Ժառանգությունը չի պատրաստում դուրս գալ երյակից, հայտարարել է Ռաֆֆի Հովանիսյանը։ Ես հույս ունեմ, որ այդ գործակցությունը կշարունակվի և երեք ուժերի գործակցությունից դուրս գալու խնդիր չկա։ Այս ուժերը խորհրդարանում շատ լավ գործակցել են։ Դա աննախադեպ համագործակցություն է խորհրդարանի պատմության մեջ։ Ես չեմ կարծում, որ գործակցությունից դուրս գալու մասին հարց է դրված, այլ հակառակը, պետք է ուժեղացնել, խորացնել, ամբողջացնել, այն ասել է ժառանգության առաջնորդը։ Երեք ուժերի համագործակցությունից դուրս գալու որևէ խնդիր չկա։ Խորհրդարանում շատ լավ համագործակցել են։ Ովքեր հեկնել են, ես պատասխանել եմ, որ պետ չէ հեկնել, որովհետև սա աննախադեպ համագործակցություն է, խորհրդարանական մեր պատմության ընթացքում շատ կարևոր արժեք է, բայց եթե այս համագործակցության, այսպես, դարաբատկերը դուրս պիտի գա խորհրդարանից, ուրեմն պետք է այլ ձևով ներկայանանք միասին ժողովրդին։ Եվ չեմ կարծում հարց է դրված համագործակցությունից դուրս գալու մասին, այլ ընդհակառակը ուժեղացնելու, խորացնելու, ամփոփացնելու։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը կազմակերպել է քննարկում Եվրասիական տնտեսական միության տարածքում Հայաստանի տնտեսվարողների շահերի պաշտպանության հարցերը հստակեցնելու նպատակով։ Տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովը ներկայացրել է մրցակցային ոլորտին առնչվող զանազան առաջարկներ, որոնք վերաբերում են ինչպես օրենսդրական, այնպես էլ ընդարձակարգային հարցերին։ Եվրասիական տնտեսական միություն։ Ի վերջո, ինչ միություն է դա։ Տնտեսվարողները միայն լսել են, բայց չեն տեսել։ Մրցակցության խաղի կանոնները փոխվում են։ Տանուլ չտալու համար տնտեսվարողներից պահանջվում է ճկունություն։ Ուղիղ 1 ամիս անց հունվարի 1-ն է։ Ինչ է լինելու, ինչպես է լինելու։ Միության նախամուտքին հայ տնտեսվարողներին տանջող հարցերն են։ Ինչպիսի բարիերներ են, ինչ եզրափակումներ են ամեն մի երկիր առանձին և իրար հետ միասին մեր առաջ դնելու։ Որ պետական մարմիններին, որ կառույցներին կարող ենք դիմել, եթե կունենանք խնդիրներ։ Եվրասիական տնտեսական միության մութը լուսավորելու նպատակով էլ տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը գլուխ-գլխի է հավաքել հիմնականում ապրանքների արտահանմամբ և ներկրմամբ զբաղվող ավելի քան 4 տասնյակ տնտեսվարողի, քննարկելու և լսելու նրանց մտահոգությունները ԵՏՄ տարածքում գործող մրցակցության միասնական կանոնների վերաբերյալ։ Առաջին հուզող հարցը այն է, որ գործատուները կարող են արհեստականորեն հայտնվել անհավասար մրցակցության դաշտում այն պատճառով, որ միջև 15 թվականը ներմուծում են մի պայմաններով, 15 թվականից հետո պայմանները կարող են փոխվել, եւ այլ մի գործատու ընդամենը 1 ամիս հետո կարող է նույն ապրանքը բերել նոր պայմաններով, որը նախկին բերածի նկատմամբ ստեղծի անհավասար մրցակցություն։ ՏՄՊՊՀ նախագահ Արտակ Շաբոյանը վստահեցնում է, դժվարությունների դեպքում հայ արտադրողների կողքին են լինելու։ Մրցակցային հավասար դաշտ, հավասար հնարավորություններ, սկզբունքը նույնն է։ Միայն թե ընդլայնված շուկայում պետք է անընդհատ կատարելագործվել, շուկա մտնել մրցունակ որակ եւ գին ունեցող ապրանքներով։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ Եվրազիական տնտեսական միության անդամակցում է ինտեգրումը,
կարևոր դեր եւ նշանակություն է ունենալու եւ մենք ամեն ինչ անելու ենք օգնելու մեր հայկական ընկերություններին։ Իրավական փոփոխություններ էլ կլինեն ԵՏՄ-ին անդամակցելուց հետո։ Օրինակ, հայտնտես վարողները հնարավորություն կունենան մասնակցելու ԵՏՄ անդամ երկրներում պետական գնումների համար կազմակերպվող մրցույթներին։ Պայմաններն ու պահանջները հավասար են լինելու բոլոր տնտեսվարողների համար։ Այստեղ մենք շատ կարևոր դեր ու նշանակություն ունենք, որպեսզի պահպանենք մեր տնտեսվարողների շահերը եւ թույլ չտանք, որ հանկարծ մրցութային գործընթացներ խաթարվեն։ Մենք քննարկելու ենք նաեւ բողոքարկման մեխանիզմները եւ ամբողջ այդ գործընթացների ժամանակ մենք սերտորեն համագործակցելու ենք Եվրազիական տնտեսական միության մրցակցության հարցերով հանձնաժողովի հետ։ Վարույթները, ուսումնասիրությունները իրականացնելու ենք մենք համատեղ միասին։ Հայաստանի մրցակցային մարմնի ղեկավարն անդրադարձավ նաև անբարի խիղճ տնտեսվարողներին, տեղեկացնելով, որ այլ երկրների տարածքում նման վարքագիծ դրսևորելու դեպքում նրանց գործերը կհայտնվեն Եվրասիական տնտեսական հանձնաժողովի վարույթում։ Այդ իսկ պատճառով տուգանքներից եւ այլ պատժամիջոցներից խուսափելու համար պետք է աշխատել արդար մրցակցային կանոններով։ Նարեկ Գրիգորյան, Ժիրայր Հաբեթյան, Էպիկենտրոն։ Ազգային ժողովի շենքի առաջ այսօր տեղի ունեցել բողոքի ակցիա, ակցիայի մասնակիցները նամակ են հանձնել պատգամավորներին, պահանջելով, որ խորհրդարանը չընդունի Եվրասիական տնտեսական միության անդամակցելու որոշումը։ Նրանք նշել են, որ այդ կերպ Հայաստանը կդադարի ինքնիշխան պետություն լինել։ Մեզ համար սա շատ վտանգավոր է, որովհետև հենց սա է, որ այսօր դրված է քննարկման, այսինքն քվեարկության հաստատման, դրա հետևանքներն են լինելու եւ ինքնիշխանության կորուստը եւ սոցիալ-տնտեսական եւ անվտանգության բոլոր ոլորտներում մենք կզգանք դա։ Սերժ Սարգսյանն այսօր Արմեն Երիցյանին նշանակել է տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարար, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 55-րդ հոդվածի 4-րդ կետով որոշումը։ Արմեն Երիցյանին նշանակել Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների նախարար, ասված է նախագահի հրամանագրում։ Նախագահ Սերժ Սարգսյանը եւ տիկին Ռիտա Սարգսյանը այսօր Արամ Խաչատրյան համերգասրահում ներկա են գտնվել Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր, կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանի ծննդյան 75-ամյակին նվիրված հոբելյանական երեկոյին։ Դեկտեմբերի 1-ը Ռումինիայի ազգային տոնն է։ 1918 թվականից ամեն տարի ռումինացիները Բուխարեստում ազգային միավորման տոնը նշում են զինվորական շքերթով, քայլերթով եւ այլ տոնական միջոցառումներով։ Ռումինիայի ազգային տոնը մեծ հանդիսավորությամբ նշել են նաեւ Հայաստանում։ Տոնի կապակցությամբ Փարավոն ռեստորանային համալիրում տեղի ունեցել տոնական միջոցառում։ Միջոցառմանը ներկա է եղել եւ Հայաստանում Ռումինիայի արտակարգ ուլիազոր դեսպանին եւ բարեկամ ռումինացիներին տոնի կապակցությամբ շնորհավորել է ազգային ժողովի պատգամավոր ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը եւ մեր երկրի դիվանագետ տական պետականում մշակութային այլ գործիչներ են ներկա եղել։ Սորին Վասիլեն բարձր է գնահատել հայ եւ ռումին ժողովրդի միջև ձևավորված ջերմ բարեկամական հարաբերություններն ու իրենց տոնը շնորհավորելու եկած հայ բարեկամներին շնորհակալություն է հայտնել այս կարևոր օրը իրենց կողքին լինելու եւ միասին նշելու համար։ Армянского братского народу, что можем пожелать? Хорошее здоровье, удачи, хорошие шансы на будущее. У нас, в принципе, очень хорошие, очень образованные народы, братские народы, повторяю. И я желаю, чтобы у нас в первую очередь был мир, потому что когда мир, тогда можешь и работать, и создать, и сделать все, что самого хорошего для твоего народа и для населения каждой страны, в том числе для отношений между нашими странами. Օֆշորային սկանդալի գործով սնանկացած գործարար Փայլակ Հայրապետյանը հայց է ներկայացրել Եվրոպական դատարան, հայտնել է գործարարը։ Նա ասել է, որ հայցն ընդդեմ Հայաստանի մի քանի պաշտոնյաների է։ Հայրապետյանն իր ունեցվածքն է պահանջում նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանից, նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանից, Աշոտ Սուքիասյանից եւ Ամերիա Բանկից։ Մինչև Եվրադատարան դիմելը գրել եմ Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանին, որը մերժել է ինձ։ Առանց դատարանի որոշման իմ ունեցած վաճառել են։ Ես էլ ստիպված դիմեցի Եվրադատարան։ Հայցի մեջ նշել եմ, որ պետությունն առանց դատարանի որոշման Մանի ունեցած վաճառել է, օրենքի խախտում է, ասել է սննկացած գործարարը։
Ապօրինություն նոր Նորքի գայի 4 հասցեում չի անցել դեռ 1 ամիս, երբ մեր տեսախցիկը ֆիքսել էր, թե ինչպես է բնակիչը զավթել աստիճանավանդակի ընդհանուր օգտագործման տարածքը եւ կառուցապատել։ Նկարահանման ապօրինի պատը քանդել էին։ Այսօր ստացել ենք նոր ահազանգ նույն խնդրի մասին։ Դանդաղ գործողության ռումբ։ Գայի Պողոտայի 4-րդ շենքի բնակչի բնորոշումն է աստիճանավանդակների պատուհանները փակելուն։ Բանո, աստված մուչան, մի կատաստրոֆիկ վիճակ եղավ, շենքը օդկեր։ Նոյեմբերի 3-ին էր միայն, երբ բնակիչների բողոքն էինք լուսաբանում ու նկարում նույն պատը։ Սեփականատերը որոշեց քանդել։ Չանցած 1 ամիս տեղում է պատը, սեփականատերը տեղում չէ։ Երկրորդ սերիան 2 օր առաջ է սկսել, սցենարը նույնն է, գործող անձինք են ավելացել։ Ինձ հարևաններից են խնդրել, իհարկե ոչ անմիջականից, թորնիկիս միջոցով, որ չբողոքեն, թող փակեն։ Ես էլ ասի, ես եթե բողոքողի ես էլ չեմ բողոքի, այդքան մարդիկ են խոսում, ավել պակաս, ամեն մեկը մեղադրում ա, մեկը չգիտես ահաբեկում ա, ես էլ ասի, զզվել եմ արդեն, ինչ ուզում եք արեք։ Բնակչի հավաստմամբ համատիրությունից էլ են եկել ասել՝ մի խանգարեք, թող կառուցեն։ Թաղապետարանում խնդրին մեզանից տեղեկացան մասնագետի հետ վերադարձանք։ Պատուհանը փակելու առաջին փորձին պարզվում է տեղյակ են եղել, ապօրինի է, բայց թույլ են տվել։ Ասեց տունը գողություն, որ չկատարվի, բամբուները գործ են անում, գործիքները ներս ունեն, էլ այնտեղից կարող են ներս մտնել, պատերից։ Անտիշկամուտի զորներ չմտնեն, խնդրեցին, ասեցին, բան արեք, մի երկու օրով ինչու գործիքները տանանք։ Այս անգամ տեղյակ չէին, սպասում են տան տիրոջը, որպիսի ապօրինի պատը քանդեն եւ դուգանեն։ Բազմաբնակարանային շենքում ինքնակամ շինարարությունը 200,000 դրամի չափ։ Թե ինչու այլ հարկերի աստիճանավանդակների լույսը չեն վերադարձնում, քաղաքապետարանի տեսուչի պատասխանն է, իրօրոք չեն կառուցել։ Օրենքով կարգավորվում է ամեն ինչ, այնպես չի, որ չի կարգավորվում։ Ուղղակի պետք է մասսայական քանդենք շենքը։ Եթե կուզեք քանդենք մասսայական, քանդենք։ Նկարահանման ընթացքում ապօրինության հեղինակն այդպես էլ չեկավ։ Ավելի ուշ թաղապետարանի տեսուչից տեղեկացանք, պատնել չկա, բնակիչները հուսով են վերջնականապես։ Տաթև Դանիելյան, Արթուր Սուքեսյան, Էպիկենտրոն։ Ուտել երկաթով հարստացված հաց թե ոչ, հարցի քննարկումը հետ սետ է, ավելի ծավալուն է դառնում կողմ եւ դեմ կարծիքներ են հնչեցնում տարբեր հարթակներում կանգնած մարդիկ։ Անկախ բուրն քննարկումից եզրահանգումը մեկն է. շատ շուտով ալյուրը կհարստացվի երկաթ պարունակող նյութերով։ Ասել եք, թե շատ շուտով մենք ուտելու ենք արհեստական հավելումներով պատրաստված հաց, հացաբուլ կեղենային պայքարը Արմինե Ավետիսյանի տեսանյութում։ Անկամ հարևան Վրաստանը ես ես արդեն բացատրեցի որ ոչ մի ռիսկ չկա եւ Բաբկեն Պիպոյանը ընդդեմ Սերգեյ Խաչատրյանի հասարակական կազմակերպությունն ընդդեմ առողջապահության նախարարության արհեստական լցոնումներով հացը ավանդականի դեմ մի քանի շաբաթ առաջ առողջապահության նախարարությունը հայտարարեց քանի որ մեր ապագա մայրերի ու նորացիների մոտ ցակավարյունություն է նկատվում ապա մենք այսու հետ կուտենք երկաթ պարունակող նյութերով հարստացված հաց պակասը կավելանա բոլորս կլինենք առողջ ու երջանիկ հիմա սակայն բոլորը դժգոհ ու բողոքավոր են ինչու պետք է ուտենք արհեստական ինչ-որ վիտամինային հավելում։ Առողջապահության փոխնախարարը զարմանում է, ինչ ինչ-որ արհեստական վիտամինային հավելում։ Հայաստանում ալյուրի հարստացում տեղյունել միայն երկաթով եւ ֆոլացեցվով, վերջ։ Եվ կառավարության որոշումը ճիշտ ասած ինձ համար մի քիչ անհասկանալի մնաց, որի մասին ախոսքը։ Ուրեմն կարծում եմ օրենքից, օրենքն է։ Վիտամինահանքանյութային հավելումներ, այսուհետ պրեմիքսներ, հավելանյութեր, որոնք ավելացնում են ցորենի ալյուրի հարստացման գործընթացում եւ պարունակում են վիտամիններ եւ հանքային նյութեր։ Սևը սպիտակի վրա գրված է վիտամիններ։ Անկախ բոլոր տեսակի փաստարկներից առողջապահության փոխնախարարը անսասան է։ Իր խոսքին է ու վերջ։ Իրենց ներկայացրած որոշումը իդեալական է, որպես օրինակ նշվում է, որ ասենք Հայաստանում այսօր տարեկան ծնվում է բնական արատով 80 երեխա, ինչը հենց այդ երկաթի բացակայության պատճառն է։ Բաբկեն Պիպոյան առաջարկում է փոխնախարարին հենց այս պահին վեր կենալ, շրջել պոլիկլինիկաներում, բացել պատահական մատյաններ ու տեղում հիվանդության հետ կապված թվեր ճշտել։ Պարոն Խաչատրյանը հրաժարվում է։ Հրաժարվում է այնտեղ գնալ նաև լրագրողների հետ։ Հրաժարվում է անգամ մի քանի հարցերի պատասխան Դա է պատճառը, որ օրինակ ես ստիպված մոտենում եմ բանախոսին, հուսալով, որ մոտ տեղից հնչեցրած հարցս ավելի լսելի կլինի։ Հետաքրքրվում եմ, թե եթե ցանկանում են հղիներին օգնել, ինչու հատուկ նրանց համար սնդակակ ու դեղահաբեր չեն նշանակում։ Պարզվում է, կա դեղահաբ, որը հղին ընդունել չի ուզում, այսինքն չեն կարող ստիպել դեղ կուլ տալ, կստիպեն հարստական լցոնումով հաց ուտել։ Հիմա երբ որ մեր ստատիստիկան 15 տարիների ընթացքում ցույց է տալիս, որ այդ հաբերը չեն օգտագործում, չեն վեցնում, այստեղ նաև հոգեբանական խնդիրներ կա, որտեղ
հինները շատ ժամանակ այդ տաբլետկաները որպես դեղ են ընկալում, այլ ոչ թե որպես միկրոէլեմենտներ։ Նրանք այդ դեղերը չեն ընդունում, այստեղ հոգեբանական խնդիրներ կա, եւ նույնիսկ բժիշկների նշանակումից հետո էլ չեն ընդունում։ Հիմա երբ որ դա չեն ընդունում, բերում է հատուկ խնդիրների, որպեսզի այդ խնդիրները չլինի, այս ծրագիրն է իրականացվում։ Իդեպ, ոնց եղավ, որ հացի մեջ էլ չկան օրգանիզմի համար անհրաժեշտ նյութերը։ Պարզվում է, որ այդ անհրաժեշտը ցորենի կեղևի մեջ է, որը հեռացվում է ցորենի վերամշակման ժամանակ։ Այսինքն մի կողմից հեռացնում ենք անհրաժեշտը, մյուս կողմից ավելացնում արհեստականի տեսքով։ Պարոն փոխնախարարը զարմանում է բոլորի զարմանքի վրա։ Ասում է 5 տարի է հանրային քննարկում են անում։ Բոլորին էլ տեղյակ են պայթ խնդրի մասին, անգամ հանրության ու լրագրողների դրական գնահատական են ստացել։ Ով էլ չի հիշում այդ քննարկումները, հիշողության կորուստ ունի։ Արմին Ավետիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Մինչև խորհրդարանական մեծամասնությունը շարունակում է կողմ լինել ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքի փոփոխությանը, օրենքի դեմ արտահայտվող քաղաքացիական նախաձեռնության անդամները խոստանում են հասնել մինչև սահմանադրական դատարան, հայտարարելով անթույլատրելի այդ օրենքի ընդունումը։ Ինչ է պատահել, որ կխախտվի ընդամենը 400 կնոջ իրավունք, հոմեց բան չի։ Մեր երկրում այդքանն է ստանում 1 միլիոնից բարձր աշխատավարձ, նրանք էլ մի կերպ կդիմանան։ Գուցե այսպես են մտածել ինչպես օրենքի փոփոխության հեղինակներն, այնպես էլ այն դակող պատգամավորները դեռ մի բան էլ ավելին։ Կարող են ինձ բացադրել այն ամբիոնից գոռող գոչացող պատգամավորները, որ արդար է եւ արդար մոտեցում է, թե որտեղ է այստեղ արդարությունը, որ այդ կանայք բավական չէ իրենց վաստակից զրկվելու են 4-6 ամսվա ընթացքում, մի բան էլ ուղղակի տարական սխալ օրենքի սխալ գրված դրույթի պատճառով հարկում են ընթացիկ ամսում, երբ որ պատգամավորը այդ մասին խոսում է ամբիոնից եւ ասում է, այս նոր է քիշել վաղուց այդ օրենքը, ես ամաչում եմ։ 2 միլիոն դրամից բարձր աշխատավարձ ստացողներից կգանձվի ոչ թե 26, այլ 36% եկամտահարկ։ Աշխատավարձի մուծած եկամտահարկի ու նպաստի միջև կառաջանա էական տարբերություն։ 4.6 ամսվա եկամուտը վճարում ենք 1 ամսում եւ հենց հարկում ենք այդ ամսում։ Այսինքն թե այդ կինը 4-6 ամիս ամեն ամիս 1 միլիոն ստանալով գնար աշխատանքի, ինքը չէր հարկվի 36%-ով։ Բայց հենց որ մենք իրեն այդ վճարումը կատարում ենք ընթացիկ ամսում, այդ գումարը 4-6 միլիոն է եւ չգիտես ինչու, ընդհանրապես եկամուտները հարկում են այն ժամանակահատվածում, որին իրենք պատկանում են, բայց այս դեպքում մենք իմանալով հանդերձ, որ եկամուտները պատկանում են գալիք 4-6 ամսվա, հարկում ենք ընթացիկ ամսում։ Ժամանակավոր անաշխատունակության նպաստների մասին օրենքին դեմ դուրս եկածների համար փոփոխված տարբերակն անգամ անընդունելի է։ Թե վերափոխված տարբերակի դեպքում ավելի քիչ կանայք կտուժեն, սակայն այստեղ էլ այլ խնդրի են հանգում։ Միաձուլված են մայրության նպաստ եւ ժամանակավոր անաշխատունակության համար վճարվող նպաստ հասկացությունները։ Սրանք իրավաբանորեն սահմանադրական իրավունքի տեսանկյունից, միջազգային բոլոր նորմերի տեսանկյունից երկու բոլորովին տարբեր հասկացություններ են։ Հետևաբար մենք համարում ենք, որ օրենք, որում այս երկու հասկացությունները միաձուլված են, մենք իրավունք ունենք որպես պետություն ընդունելու, եւ մենք պիտի հստակ տարբերակում ունենանք։ Շատ լավ է, որ մենք չաշխատողներին ուզում ենք նպաստել, այդ նպաստը պիտի առանձին ֆիքսվի եւ առանձին դրամադրվի, եւ այն իրավունքը, հա, սա իրավունք է, սա շատ կարեւոր սկզբունք է, որ մենք ֆիքսենք, որ ունենք աշխատող կանանք, պետք է այդ իրավունքը անպայման պահպանվի։ Իսկ առավարության հիմնավորումը, թե օրենքի փոփոխությամբ նաև կոռուպցիայի դեմն են առնում, պարզապես ծիծաղելի է։ Մենք ասում ենք, որ ուրեմն հենց այն բանի համար, որ դու քո կենսաբանական գործառույթը որոշել ես իրականացնել կամ այնինչ որ դու կարող ես կենսաբանորանել, մենք քեզ կպատժենք որպես պետություն եւ կհամարենք, որ դու արժանի չես ստանալու այն եկամուտը, որ այլապես ստանում ես, հա։ Սա ոչ այլ բան է, քան խտրականություն, սա հենց խտրականության ինստիտուտի ներդրումն է, չնայած մեր պետական այրերը ազգային ժողովի լսարանից էլ բազմաթիվ անգամներ փաստեցին, որ այստեղ խտրականություն չկա։ Նախաձեռնության անդամները դիմել են կառավարություն խնդրանքով, որ օրենսդրական փաթեթը հետ կանչվի ազգային ժողովից։ Կդիմեն նաև պատգամավորներին, իսկ եթե այն այդուհանդերձ ընդունվի, հաջորդ ճանապարհը կտանի դեպի սահմանադրական դատարան։ Քրիստինե Սուքեսյան, Արթուր Սուքեսյան, Էպիկենտրոն։ Երևանի բժշկական կենտրոնում դեկտեմբերի 1-ին 52-ամյակին իր առաջնեկին է լույս աշխարհ բերել, հայտնել է Երևանի բժշկական կենտրոնի մամուլի քարտուղար Շուշան Հունանյանը։ Կինը ունեցել է որդի, բալի կծնվել է 3 կիլոգրամ քաշով եւ 50 սանտիմետր հասակով։ Շուշան Հունանյանը տեղեկացրել է, որ երեխան լույս աշխարհը եկել կեսարյան հատման միջոցով։ Այժմ թե երեխայի, թե մոր առողջական վիճակը լավ է, նրանք դուրս կգրվեն 3 օր անց։ Տեսանյութը կարող եք դիտել Էպիկենտրոնի վաղվա թողարկումներում։ Դրամի արժեզրկումը սպասելի էր, հետևաբար պատասխանատուները ժամանակին պետք է կանխատեսեն եւ մեղմեին հետևանքը, կարծում է ՀԱԿ վարչության անդամ Զոյա Թադևոսյանը։ Նրա համոզմամբ դրամի արժեզրկումը ոչ միայն արտաքին, այլև ներքին քաղաքական գործոնների հետևանք է, իսկ տնտեսությունը խտացված քաղաքականություն է։ Զոյա Թադևոսյան անդրադարձել է նաեւ Եվրասիական տնտեսական միությանը, Հայաստանի անդամակցությանը։ Եթե մեզ հետ լիներ նաև Վրաստանը, դա կլիներ չտեսնված, ճիշտ ճանապարհ, գոնե ինչ որտեղ այս ընդհանուր սահմանի բացակայության
այդ գործոնը կմեղմվեր եւ մենք գոնե գիտակցական եւ ճիշտ քայլը կկատարենք։ Այս պարագայում մենք կարծես թե դառնում ենք քաղաքական գործընկերության մաս, այլ ոչ թե տնտեսական։ Բոլիվիայի խորհրդարանի երկու պալատներն ընդունել են հայոց ցեղասպանությունը նոյեմբերի 30-ին Բուենոս Այրեսի հայ առաքելական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարում հայոց ցեղասպանության ճանաչման վերաբերյալ փաստաթղթերը հանձնել են Արգենտինայում Հայաստանի Հանրապետության դեսպան Վահագն Մելքիանին և Արգենտինայի հայոց թեմի առաջնորդ Գերաշնորհ Տեր Գիսակ Արքեպիսկոպոս Մուրադյանին։ Միջոցառմանը որպես հատուկ հյուրեր հրավիրված էին Բոլիվիայի սենատի նախագահ Սոնիա Գուարդիա Մելգարը և պատգամավոր Ֆարիդես Վալա Սուարես դե Սուարեսը։ Խորհրդարանի երկու պալատները պարտել են հայոց ցեղասպանության եւ հայ ժողովրդի դեմ իրականացված մարդկային ծանր հանցագործության Թուրքիայի ժխտողականության քաղաքականությունը։ Մեր երախտագիտությունն ենք հայտնում Բոլիվիայի խորհրդարանի զույգ պալատներին, երկրի ղեկավարությանը եւ բարեկամ ժողովրդին Օսմանյան կայսրությունում իրականացված հայոց ցեղասպանության ճանաչման համար։ Հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին ընթരാջ Բոլիվիան կարևոր ներդրում կատարեց պատմական արդարության վերականգնման, մարդկության դեմ հանցագործությունների ճանաչման, դատապարտման, կանխարգելման եւ ժխտողականության դեմ պայքարի վեհ գործում, հայտարարել է Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարար Էդվարդ Ալբանդյանը։ Միջազգային լուրերը ներկայացնում է Սոնա Աղբալյանը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը կոչ է արել Թուրքիային միանալ Ռուսաստանի Դաշնության դեմ տնտեսական պատժամիջոցներին։ Հայտարարությունն արվել է Ռուսաստանի Դաշնության նախագահի Թուրքիա կատարած պետական այցի համատեքստում։ Պուտինը մասնակցում է Թուրքիա-Ռուսաստան բարձր մակարդակի գործակցության խորհրդի 5-րդ նիստին, որի ընթացքում նախատեսվում է մշակել նախագիծ Թուրքիայի և Ռուսաստանի ապրանքաշրջանառությունը մինչև 2020 թվականը 33 միլիարդից 100 միլիարդի հասցնելու վերաբերյալ։ Պուտինն ու Թուրքիայի նախագահը հանդիպել են երկու երկրների հետագա տնտեսական գործակցությունը քննարկելու նպատակով, չնայած Սիրիայի, Ուկրաինայի և Կիպրոսի հարցում տարաձայնություններին։ Գերմանական Deutsche Welle-ն մեկնաբանել է Ռուսաստանի Դաշնության նախագահի այցը Թուրքիայի և նշել, որ Մոսկվայի և Անկարայի միջև երկկողմ հարաբերությունները ամենաբարձր մակարդակի վրա են։ Դեկտեմբերի 9-ին Թուրքիա կայցելի նաև Մեծ Բրիտանիայի վարչապետ Դեվիդ Քեմերոնը։ Հռոմի Պապը կաղոթի հայ-թուրքական հաշտեցման համար։ Ֆրանցիսկոսը Թուրքիա կատարած երրորդ այցի ավարտին խոսել է հայ-թուրքական սահմանը բացելու անհրաժեշտության մասին։ Հայաստանի եւ Թուրքիայի միջև սահմանն իմ սրտում է։ Երանիային բացվի, դա այնքան լավ կլինի։ Ես այդ տարածաշրջանի սահմանների բացման դյուրացման աշխարհակաղակական խնդիրների մասին տեղյակ եմ, սակայն կաղոթ եմ, որ այդ ազգերի միջև հաշտեցում լինի, ասել է նա։ Հռոմի Պապն աղոթել է Սուլթան Ահմեդի մզկիթում։ Թուրքիա կատարած այցի ժամանակ Ռոմի Պապ Ֆրանցիսկոսը Ստամբուլի հիվանդանոցում այցելել է հայոց Պատրիարք Մեսրոպ Արքեպիսկոպոս Մութաֆյանին։ Նա ծանր հիվանդ է և գտնվում է Սուրբ Փրկի Չայկական հիվանդանոցում։ Այսօր Եվրախորհրդի նախագահի պաշտոնում լիազորությունները կստանձնի Լեհաստանի նախկին վարչապետ Դոնալդ Տուսկը, փոխարինելով Բելգիայի նախկին վարչապետ Հերման վան Ռոմպեին, որը ընտրվել էր 2009-ի վերջին Լիսաբոնի պայմանագրով դրաստեղծումից անմիջապես հետո, իսկ 2012-ի մարտին վերընտրվել հաջորդ 2.5 տարվա համար։ Տուսկը որպես Եվրախորհրդի նախագահ կղեկավարի Եվրագոտու գագաթնաժողովները, որտեղ իր երկիրը չկա։ Մոլդովայի խորհրդարանի ընտրությանն առաջատարը ռուսամետ կուսակցություններն են։ Առաջին տեղում սոցիալիստների կուսակցությունն է, նրանց բաժին կընկնի խորհրդարանի 101 տեղից 26-ը։ Երկրորդ տեղում լիբերալներն են, երրորդում կոմունիստները։ Ամենաշատ ձայն ստացած կուսակցությունը դեմ է եվրոինտեգրմանը և սատարում է երկրի զարգացման ռուսամետ ուղղությունը։ Սոնա Աղբալյան, Էպիկենտրոն։ Կանաչի Զայթունում գտնվող առաջին հանրակացարանի մոտ բնակիչները նկատել են գետնին ընկած անշարժ տղամարդու, պարզվել է, որ տղամարդը մահացել է կրծքավանդակի հատվածում կրած ծակած վնասվածքից։ Սպանվածը 49-ամյա Գյորգի Պողոսյանն է, որը այդ շենքի բնակիչ չէ։ Նուրբ քարտի աջակցությամբ հայ սլավոնական համալսարանի ուսանողներն առաջին անգամ մասնակցել են 5 քաղաքի առասպելների խաղին։ Երկու ամիս շարունակ ուսանողները բացահայտել են իրենց քաղաքի առասպելները։ Հայ սլավոնական համալսարանի մոտ 250 ուսանող երկու ամսվա ընթացքում բացահայտել է 5 քաղաքի առասպելները։ Խաղին մասնակցելու հնարավորություն ընձեռել է Նուրբ քարտը, որի ռազմավարական ծրագրերից մեկը երիտասարդության առօրյան ավելի հետաքրքիր դարձնելն է։ Նուրբ քարտում մենք միավորել ենք ոչ միայն բոնուսային ծրագիրը, այլ նաև հնարավորություն ենք տալիս կազմակերպելու հետաքրքիր ժամանց։ Դա վերաբերվում է նաև ուսանողներին, մենք ամեն տարի կազմակերպում ենք որոշակի սպորտային միջոցառումներ, ժամանցային ծրագրեր, և այս խաղը հենց այդպիսի նպատակ ուներ։ Սա հայտնի միջազգային քվեստ, դքվեստ խաղն է, 5 քաղաքի առասպելները։ 5 քաղաքի առասպելներ խաղը Հայաստանում գործում է մոտ 10 տարի, սակայն շատ երիտասարդներ խաղին ծանոթացան հենց այս միջոցառման ընթացքում։ Պայքարը թեժ էր, հաղթելու ցանկությունը մեծ։ 250 մասնակցից եզրափակիչում հայտնվել են լավագույն 30-ը, որոնք էլ ստացել են Նուրբ քարտի նախատեսած մրցանակները։
Ֆինալը հասավ ավելի հետաքրքիր պայքարում, շատ ուրախ ենք, որ նման նախագիծ կա ու ավելի լավ կլինի, որ գնալով շարունակվի։ Առաջին տեղը գրաված թիմում ընդգրկված 10 մասնակիցների յուրաքանչյուրը ստացավ Mastercard Nurkart եւ 100 հազարական դրամ։ Երկրորդ եւ երրորդ տեղը գրաված թիմերը բացի Mastercard Nurkart-ից արժանացան խրախուսական 40 եւ 30 հազարական դրամ մրցանակի։ 5 քաղաքի առասպելները խաղի մասնակիցների առջև հյուրընկալ դռներն էր բացել Prospect Cafe-ն, որը նույնպես Nurkart-ի գործընկերն է։ Nurkart-ի հետ համագործակցում ենք արդեն 1 ամիս, շատ լավ ենք համագործակցությունից։ Այսօր կազմակերպել ենք այս միջոցառումը։ Մրցանակաբաշխությունից հետո երեկոն զարդարել է DJ Donza, Սիրան Ոսկանյան, Էպիկենտրոն։ Եվ վերջում եղանակի մասին, բքի եւ անբավարար տեսանելիության պատճառով Միակողմանի Փակեսյունիքի մարզի Շինուհայրից հարժի ստանող միջպետական ավտոճանապարհի մի հատվածը։ Սևանի ավտոճանապարհին Ճամբարակի եւ Վարդանյաց լարվածքներում տեղ-տեղ ճանապարհները սառցակալած են։ Աշոցքի, Աշտարակի, Ապարանի, Ջերմուկի, Սարավանի եւ Վարդանյաց լարվածքներում տեղում է թույլ ձյուն։ Միջպետական եւ հանրապետական նշանակության ավտոճանապարհները բաց են։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով անփորձանք երթևեկություն։ Ստեսեցին։ Ցանկանում եք տեղադրել ջերուցման համակարգ, սակայն գումարը չի բավարարում։ Այս առաջարկը հենց ձեզ համար է։ Նորտուն խանութների ցանցից գնեք ապարիկ ջերուցման համակարգ Fondital իտալական կացայով եւ Imas իտալական մարտկոցներով ամսական վճարելով սկսած 14,900 դրամից։ Բայց սա դեռ ամենը չէ։ Տեղադրեք ջերուցման համակարգ մինչև դեկտեմբերի 15-ը ու կստանաք նաեւ հաճելի անակնկալ։ Նորտուն, ջերմություն ձեր ընտանիքում։